Այսինքն պայքարող տեսակը այսօր ունիկալ է մեր ազգի համար, շատ քիչ են։ Նույնիսկ քաղցարայության գրասենյակը չունի վերահսկողական ֆունկցիա, վարչապետի աշխատակազմը պետական վերահսկողությունը չունի այն ֆունկցիան, որ վերահսկի թե տվյալ մարմնում, տվյալ նախարարը կամ գլխավոր քարտուղարը ինչ նշանակումներ է անում։ Ասեմ, որ յուրաքանչյուր օր, պարոնայք, Հայաստանի հպարտ քաղաքացիներ, մեր քաղցարայության համակարգը համալրվում է, այո, այո, մոտավորապես 10-ից 20 հոգով։ Այսինքն, հարգելիս, մենակ էլ գիտեն օրենքներից, հարգելիս։ Լոգիստիկայի մեջ ես տեսնում եմ նաև սաբոտաժ, նաև պետական հանցագործություն։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հանրային ազդարար կազմակերպության նախագահ, Պահեստազորի փոխգնդապետ Սեմյոն Բաբայանի իշնակացություն պարոն Բաբայան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբայան, նախ մի փոքր կներկայացնեք ձեր գործունեության մասին, որովհետև մենք գիտենք, որ դուք շատ ակտիվ գործունեություն եք ծավալում և մի շարք բացահայտումներ եք նաև արել։ Նախ ներկայանամ, Սեմյոն Բաբայան, Պահեստազորի փոխգնդապետ։ Ծառայել եմ զինված ուժերում 20 տարի, ապազորացրվել եմ, հիմնականում իմ աշխատանքային գործունեությունը ծառայության մեջ կապված է եղել դասավանդման հետ, այսինքն դասավանդել եմ և Վազգեն Սարգսյանում, և Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտում, եղել եմ հիմնադիր ֆակուլտետի, ինչպես նաև դասավանդել եմ ոստիկանության ակադեմիայում 95 թվից մինչև 97 թվը, երբ որ անցած ծառայությանը։ Զորացրվելուն պես 18 թվականին, հոկտեմբերի 1-ին ես ուզում էի զորացրվել, քանի որ առողջական խնդիրներ առաջացան, հետո ինքս հակված եմ, որ ամեն մի զինվորական նաև փորձի իրան կառավարման ոլորտում, կատարելով իր պարտքը, թոշակի անցնելով, նաև կարևորելով զինվորականի դերը կառավարման համակարգում, որ այո, զինծառայողը ունենալով ներդրում բանակաշինության մեջ, պետք է նաև օգտագործվի այդ փորձը կառավարման համակարգում, ամենևին ոչ ղեկավար պաշտոնում, այլ վերլուծական համակարգման բնագավառում։ 18 թվականից ի վեր ներկայացրել եմ համապատասխան հայտեր, որպեսի քաղցարայող դառնամ, և ի զարմանս ինձ 18 թվականից ի վեր առ այսօր պարզվում է, որ այն մարդը, որը ծառայել է, որը ունի 3 բարձրագույն կրթություն, ավարտել են պոլիտեխնիկ, մագիստրատուրա, ասպիրանտուրան, անավարտ մնաց, պետք չի այսօր պետական կառավարման համակարգում, և մոտավորապես 19 թիվը մինչև մասնակցել եմ քաղցարայության մրցույթներին, սկզբից որպես աշխատանքի համար, հետագայում 19 թվականից հետո, երբ որ հասկացա ինչ է կատարվում, ես սկսեցի մոնիտորինգ կատարել, այսինքն մոնիտորինգ ասելով ներկայանում էի մրցույթի և որպես վերահսկող և որպես մրցույթի մասնակից։ Հետագայում 21 թվականին ես բացեցի հասարակական կազմակերպությունը, որպեսի ընդլայնեմ իմ գործառույթները, ճիշտ ասած նաև ունեցանք անդամներ ՀԿ-ի կազմում, անդամ ավելի ճիշտ, բայց ի զարմանս ինձ այն անձինք, որ ովքեր քաղցարայության մրցույթներում ներգրավված էին, ընդամենը մրցույթից հետո հիասթափված, երբ որ ապօրինություններ կատարվում և թեստի ժամանակ, և հարցասրույցի ժամանակ, ընդհանրապես շեշտում են, որ ոչ մի բան չի փոխվի, հիասթափված դուրս են գալիս, շատ քչերն են դիմում, դատական համակարգի, քնչական, ոստիկանություն, շատ քչերը, այսինքն պայքարող տեսակը այսօր ունիկալ է մեր ազգի համար, շատ քիչ են, հաշվի առնելով այդ և հաշվի առնելով, որ քաղցարայության բնագավառը առ այսօր չունի սեփականատեր, ասեմ այս առումով, մոտավորապես 500 դիմում ուղել են վարչապետի աշխատակազմ, անպատասխան կառույցներ, պետական վերահսկողական ծառայություն, և հասկացել եմ, որ նույնիսկ քաղցարայության գրասենյակը չունի վերահսկողական ֆունկցիա, վարչապետի աշխատակազմը պետական վերահսկողությունը չունի այն ֆունկցիան, որ վերահսկի թե տվյալ մարմնում, տվյալ նախարարը կամ գլխավոր քարտուղարը
ինչ նշանակումներ է անում։ Ընդ որում, քաղցարարության մեջ ես կառանձնացնեի 3 փուլ։ Դրանք են 18 թվականից կառավարման համակարգը պարլամենտականի փոխելով ստեղծվում է մի հատ վակում, ընդ որում այս վակումի մասին ես կուզենայի ավելի հետագայում անդրադառնալ, որ նախկինները եւ ներկաները գնում է այսպիսի պայքար, եւ ներկաները, որպիսի նախկիններից, ճակերտավոր նախկիններից ձերբազատվեն, սկզբից լուծարում են տվյալ կառույցը, հետո այլ անվան տակ համալրում են իրենց մարդկանցով, այդ թվում նախկիններով, որոնք համաձայն են այդ պայմաններով աշխատել։ Բայց այս իշխանությունը եկավ լոզունգներով, որ ծանոթ բարեկամ, այսպես ասած, ԽՑԲ տարբերակը չի աշխատելու։ Ինչ է կատարվում այդ մրցույթներում և ինչպես է ստացվում, որ նույն դուք, հա, մասնակցել եք և այսպես ասած հաջողություն չեք ունեցել։ Ասեմ, որ նախ մինչև ձեր հարցի պատասխանելը, որ քաղցարարության հեղափոխական Հայաստան քաղցարարության ոլորտը անցել է 3 փուլ։ Առաջի փուլ քաղցարարության խորհրդի Մանվել Բադալյան, կարծեմ, իր գլխավորած կառույցում ընդհանրապես քանդվել է քաղցարարության խորհուրդ ԿՑԽ, և մինչև նորը ստեղծելը վարչապետի կողմից տրվել է ինքնավարություն կադրային լուծումների։ Իսկ ինչ է ինքնավարություն այսօր Հայաստանի համար, դա ուղղակի չեք պատկերացնի, ինչ ես բացահայտեցի 18 թվից մինչև 19 թիվը հոկտեմբեր, կարծեմ, այսինքն, երբ որ նախարարը հարցազրույցի մակարդակով մրցույթը տենց էր ընթանում, հարցազրույցով հրավիրում էին մարդկանց և կախված տվյալ անձի, ավելի գեղեցիկ լինելով, ես չեմ ուզում մանրանալ եթերով, հա, նրանք ընտրում էին այս կամ այն մասնակցը։ Երբ որ ասում էին, ինչով տվյալ մասնակիցը ձեզ դուր եկավ, դե ասում է, գիտեք, շուտով մրցույթներ է առնում, իրան ժամանակավոր ենք նշանակում, ոչինչ, կպարապեք կգաք։ Ցավոք, այդ շուտովը պետք է լիներ 19 թվականի հոկտեմբերին, մինչև ձգվեց, 18 թվականի վերջին պետք է լիներ, ստեղծվում է քաղցարարության գրասենյակ, արդեն որպես կառույց, և նշանակվում է այնտեղ ղեկավար, այսպես ասած, նախկիններից, և շատ կասկածելի անձնավորություն, որի կասկածների համար հարատելու անձամբ ես դիմել եմ համապատասխան մարմինների, ճշտելու այդ ինչ անձնավորություն է։ Խոսքը Վաչագան Քալաշյանի մասին է։ Եվ այսպես, ով էր Վաչագան Քալաշյանը հեղափոխությունից առաջ։ Վաչագան Քալաշյանը զբաղված է եղել նույն նրանով, ինչ որ ես եմ հիմա զբաղված եղել, մինչև 18 թվականը, և որպես խրախուսում ճակերտավոր, նրան հետագայում առաջարկվել է Մանվել Բադալյանի տեղակալի հաստիքը։ Եվ այդ հաստիքում մնալով, հետո լուծարվելուց հետո, քաղցարարության խորհրդի ղեկավար ընտրվում է Գարուշ Դավթյանը։ Խելացի անձնավորություն ժամանակակից առումով, խելացի, բայց որը հասկանում է, որ շատ կրիմինալ իրավիճակում է ստեղծվում նոր մարմինը, օրենսդրական կարգավորումները, իրավական ակտերը դեռ լրիվ չեն գործում, և կարճ ժամանակ անց, նաև իմ հետ զրուցելուց հետո, նաև հասկանալով իմ աստիճանաբար և հետևականությունը այս առումով, նա հրաժարական է տալի։ Իսկ այդ ժամանակ ասեմ, որ նրա տեղակալն էր, այո, Վաչագան Քալաշյանը։ Վաչագան Քալաշյանը մինչև 18 թվականը ունեցել է ՀԿ, որը իր իսկ խոսքերով, իր իսկ կաբինետում ինձ ասում է, գիտեք, պարոն Բաբայան, ես էլ եմ տենց հետևականությունները, ինչ որ դուք, հա, և ունեցել եմ ՀԿ 250 հոգանոց, որպես սենց ուզում է պարծենա, և այդ ժամանակ ես իրան հարցրեցի, պարոն Քալաշյան, ով էր ֆինանսավորում ձեզ, և երկրորդ հարցը, ովքեր էին այդ 250 հոգին, և այսօր ինչ պաշտոնների վրա է։ Ինքը հասկացավ, որ տեղի ունեցել վրիպակ, իր ասելով, որ իր պաշտոնական լիազորությունները կամ իր մեծությունները փառաբանելով ինքը իրան մատնեց, որովհետև այդ տվյալները ես չունեի։
Իրականում հետագայում ես հասկացա, որ ինքը եղել է քաղցարարության վերահսկող, ով որ դուրս է եկել Սերժ Ազատիչի ժամանակ քնությունից, նա մտածել է, հարցազրույց է տվել, ոնց անցավ եւ ֆուլ մասնակցել է վերահսկողության ժամանակ։ Հետագայում երկրորդ փուլ 19 թվականի հոկտեմբեր առ 21 թվականի սկիզբ։ Փուլ երկրորդ, երբ որ քաղցարարության մրցույթները սարքվեցին էլեկտրոնային, այսինքն մրցույթները տեղի էր ունենում երկու փուլով. Թեստային փուլ, երբ որ 50 հարցից դուք կազմած թեստային առաջադրանքը տրվում էր բոլորին, մասնակիցներին, եւ երկրորդ փուլ երկու օրից համաձայն 1554 կա կառավարության հրամանին, մինչև այդ դրա ուժ անցնելը, երկրորդ փուլ, հարցազրույցի փուլ։ Այդ ընթացքում եւս մենք մասնակցեցինք լայնածավալ քաղցարարության մրցույթների, ոչ այն ծավալի, որ պետքա լիներ, մի քիչ առաջ ընկնելով ասեմ, որ յուրաքանչյուր օր, պարոնայք, Հայաստանի հպարտ քաղաքացիներ, մեր քաղցարարության համակարգը համալրվում է, այո, մոտավորապես 10-20 հոգով։ Քաղաքացիական պատկանելությունը, քաղաքական պատկանելությունը դժվար չի գուշակել այդ անձանց, որոնք ստեղծվում են նորաստեղծ կառույցներում, վարչություններում, զբաղեցնում են այդ պաշտոնները եւ ինչ հետևանքներ կարող է դա ունենա։ Եկեք նախապես մի քիչ ուղենիշենք այդ առումով։ Եվ այսպես, քաղցարարության մրցույթները, եթե կերծվում է, իսկ դրա մասին մենք խոսանք, ի՞նչ հետևանքներ դրանք կունենան։ Առաջինը, եթե վերցնում ենք քաղցարարության մրցույթները, որ կերծվում է, եւ հանգուցային պաշտոններում նշանակվում են ոչ կոմպետենտ մարդիկ, պետությունը քանդելու հիմնական ուղղությունը օտար երկրյա պետության ներդաշնակմամբ եւ պատվերով, այո, ընդանում է հանգուցային պաշտոններում նշանակել ոչ կոմպետենտ մարդկանց։ Ստեղ ես կարանձնացնեմ, որ բացի քաղաքական պաշտոններից, հայեցողական պաշտոններից, որը իշխող կուսակցությունն է նշանակում, հանդարտվենք ստեղ, բայց երբ որ արդեն մրցույթների ընթացքում նշանակվում են այդ նույն մարդկանց բարեկամները, հարակից ինչ-որ անձնավորությունները, ծանոթները եւ համապատասխան մտածելակերպ ունեցող մարդիկ, որոնց պայմանական ես կուզեի նշել իրանց անունը, դնում եմ հարգելիս, այսինքն հարգելիս, մենակ էլ գիտեն օրենքներից, հարգելիս։ Երկրորդ սկզբունքը, որը կտիրի տվյալ դեպքում, դա մենք ենք, որպես շահառու, օրինակ, գնում ենք վաղը մյուս օր, հանդարտվում ենք, հա, ոչինչ, երեխես չընդունվեց, հետո ցանոթ կճարեմ, միտեղ կխցկվի ցածր պաշտոնի կամ բարձր պաշտոնի, դա, բայց չէ որ ընթացքում դուք դիմում եք սոցիալ, դիրումա համատարած անգրագիտություն, առողջապահության նախարարություն։ Այսօր ես կուզենամ առանձին ակնարկը կատարեմ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ստարտը ոնց գնաց։ Ստարտը շատ ահավոր էր։ Նախարարը նշանակվեց Հակոբ Արշակյանը, որը մինչև այդ կապի եւ տրանսպորտի նախարարն էր եւ որպես բանիմաց ճակերտներ չեմ վերցնում, ոչ էլ ավելացնում եմ, անձնավորություն նրան վստահվեց բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն։ Մենք պետք է ուղղակի սփյուռքով հանդերձ ուղղակի շատ լավ ազգանք, որ Հայաստանը ունի այդպիսի նախարարություն, ստարտը տրվել է, ընդ որում ասեմ, որ տվյալ նախարարության կազմի մեջ ընդգրկվեց այսպես կոչված ռազմաարդյունաբերական համալիրը։ Զեկուցեմ, որ պաշտպանության նախարարությունը ժամանակին ունեցել է ՌԱԿ, ռազմաարդյունաբերական համալիրը, որը ենթարկվել է հենց պաշտպանության նախարարությանը, բայց քանի որ նախկինների դեմ պայքարը եղել է կատաղի մարտերով, լուծարել են ընդդեղ եւ նորաստեղծ ԲՏԱ նախարարությունում ստեղծումա ռազմաարդյունաբերական համալիր։ Սրա մասին ասել է նաեւ Հովսեփ Խուրշուդյանը, մոտավորապես երբ էր անցյալ տարի, կարծեմ փետրվարին բում եղավ, որ սաբոտաժ ռազմաարդյունաբերական համալիրում։ Երբ Վահագն Խաչատուրյանն էր այդ պաշտոնին, բավականին մեծ արձագանք կտավ, ասում էին, որ շատ լուրջ գործեր են անում, ինչ տեղի ունեցավ։
Ասեմ, որ ի սկզբանե կադրային քաղաքականությունը ԽՑԲ մեկնարկով, եթե օրինակ նախարարը ներ բանիմաց, ինքը կընդգրկեր հանգուցային պաշտոններում, թե կուս ոչ բաժնի պետ, այլ նախկին աշխատողն, որոնք փորձ ունեին տվյալ բնագավառում, բայց ընտրվեց այլ տարբերակ։ Հրավիրվեցին վարչության պետ, բաժնի պետ, մարդիկ, որոնք ընդհանրապես աղեր չեն ունեցել ռազմական արդյունաբերության հետ։ Մասնակցել եմ մասնավորապես քննությանը մի հատ փոքրիկ դրվագ ռազմական արդյունաբերության մեջ դեռևս առաջի փուլի ընթացքում հարցազրույցի, երբ որ 6 հոգով մտնում ենք հարցազրույցի եւ գլխավոր քարտուղարի պաշտոնակատար, որը առ այսօր աշխատում է այնտեղ, Գևորգ Ալեքսանյանը, մրցույթից դուրս նախ պրոշտիալնում ինչ որ ձեռքով բարևում է մասնակցի հետ, ընդ որում ինքն էլ հաղթեց, հեսա կպատմենք դրա մասին, Նարեկ Սարատիկյանի, իսկ հետագայում անձնական զրույցում ասում է, ես իրան չէի ճանաչում, եթե չէի ճանաչում, ինքը կոնվերտ էր փոխանցում, հարց է գալիս, ինչ կոնվերտ, կոնվերտի մեջ ինչ էր եւ այլը, ստեղ արդեն մի քիչ մանրանալու խնդիր է, մեր ծրագրի շրջանակներից դուրս է դա, ինքն է խոստովանել։ Հետագայում այդ անձնավորությունը ընդգրկում են որպես գլխավոր մասնագետ։ Ռազմավարական ծրագրերի եւ հերանեկարային ինչ որ վարչությունում գլխավոր մասնագետ։ Այսինքն դուք կոռուպցիոն ռիսկեր եք նաեւ տեսնում այս մրցույթներում։ Այո, կոռուպցիոն ռիսկերը, այսինքն նախապես ընտրվում է հաղթող մասնակից։ Ես ուզում եմ ասեմ, որ հետագայում բողոքարկել եմ այս մրցույթը պետական վերահսկողական ծառայություն, որտեղ դեռ լսելի էի սկզբնական փուլում, չեմ հիշում ով էր այդ ժամանակ պետը, Քյարամյանն էր, Քյարամյանից առաջ Սանասարյանն էր, բայց պետական վերահսկողական ծառայություն ընդհանրապես ինձ համար գոյություն չունի, որովհետև կես բառով ասեմ, երբ որ ես մտնում եմ մրցույթների, նույն բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, կադրավիկը հեռախոսի մեջ ասում է, մի րոպե ստուգող կա, նկատի ունենալով ինձ, իսկ ՊՎՑ-ն ընդդեմ չի էլ երևում, փոխարենը ՊՎՑ-ի դիմումների, բողոքների վարչության պետ Նարեկ Մելքումյանը օրերից մի օր անձնական հանդիպման ժամանակ ասաց, պարոն Բաբայան, ինչ որ բողոքում եք կադրային տեսակետից ԲՏԱ նախարարության պահով, էլ դիմում մի գրեք, էլի, զանգեք, ես հարցերը կլուծեմ։ Ընդ որում այս զանգեք հարցերը կլուծեմ, նաև խոստովանելա պարոն Հովսեփ Խուրշուդյանի հետ կապ ունեցող, կարծեմ անունն է Դավիթ էր, որ նույն հարցը տվելա իրան, երբ որ ռազմական արդյունաբերության մեկնարկի ժամանակ դետալներ պետք է սարքվեր բանի բեսպիլոտինգների համար, արտադրողը Հայաստանի ասում է, ես կարտադրեմ $20, ու բարձր տեխնոլոգիայից իրան ասում են, բա գիտեք, Ռուսաստանից 18-ով ենք առնում, ինքը գալիս է իգրորդ օրը, ասում է, ես վերահաշվարկ եմ կատարել 15-ով կարամ տամ, ասում է, գիտեք, Ռուսաստանից 10-ով ենք առնում, ու մոտավորապես այդ ոճի նաև բողոքը, երբ որ գնացել է պետական վերահսկողական ծառայություն, նույն Նարեկ Մելքումյանը անձնական զրույցում Դավիթի հետ, Դավիթ էր կարծեմ անունը, ասեց, որ մի քրի բողոքի, դու ինձ զանգի, ես հարցերը կլուծեմ, ասեմ, հետագայում, երբ որ սկսվեց համատարած գլխավոր քարտուղարների մրցույթը փուլ երկրորդում, տվյալ անձնավորությունը, Նարեկ Մելքումյանը, լինելով ամենանվազ միավոր վաստակած, նշանակվում է այդտեղ գլխավոր քարտուղար։ Իսկ Գևորգ Ալեքսանյանը, որի ներկայությամբ էս ամեն ինչը կատարվել է եւ որը այդ ժամանակ նաեւ ԺՊ էր նշանակվել, Շաքե Մեժլումյան, որը մեր ՀԿ-ի գործնեության արդյունքում իրանք կասեն ոչ, աշխատանքից ազատվեց, հետո դրեցին խորհրդական ինչպես միշտ եւ դրանից հետո ինքը դուրս եկավ համակարգից։ Իսկ ըստեղ կատարվեց հետեւյալը, քննության ժամանակ օրինակ պարոն Ալեքսանյանը ինձի հարց է տալի, պարոն Բաբայան, իսկ դու գիտեք ինչա ռազմավարություն, ասում եմ, ռազմավարական ակադեմիա եմ ավարտել, կուրսեր,
Իսկ դուք գիտեք ինչ բանա գիտական աշխատանք, ասում եմ 20 տարի գիտական աշխատանքում։ Ու տվյալ անձնավորությունը կադրային ընդունելության ժամանակ նախընտրում է Նարեկ Սարատիկյանը, որը ըստ պաշտոնի անձնագրի պահանջներին հետագայում ՊՎԾ-ի հետազոտությամբ պարզվում է չի ունեցել 2 տարվա հանրային ծառայության ստաժ եւ 4 տարի կամ 4 տարվա մասնագիտական ստաժ։ Հարց է առաջանում. Պարոն Գևորգ Ալեքսանյան, ո՞նց է Իրան ընտրել։ Պարոն Գևորգ Ալեքսանյանը սկսում է ծառայական քննություն ՊՎՑ-ից եկավ եւ քաղ ծառայության մասնակցությամբ եւ ինչը շատ տարօրինակը, քաղ ծառայական քննությունը անցնում է ներսի ուժերով։ Այսինքն շահագրգիռ ուժերով, որի արդյունքում կադրավիկը, որը գլխավոր մասնագետը շատ տարիքով բարեկեցիկ շատ լավ անձնավորություն կինա Մարիամը ազատվում է աշխատանքից։ Այսինքն գլխավոր քարտուղարը ինքը հրաման է տալի, որ այս մարդու գործերը դու հրաման դու, հետո գցում է կադրավիկի վրա, որ դու ինչ որ կեղծիք ես տվե, ստաժը չի երևաց, այնինչ այդ կինը կատարել է իր հրաման։ Հետագայում Մարիամը վերականգնվում է աշխատանքի, դատարանը տալի, մինչև հիմա էլ աշխատում է։ Իսկ ինչ կատարվեց հետագայում։ Նարեկ Մելքումյանը, երբ որ նշանակվում է տեղ գլխավոր քարտուղար, մեկնարկա տրվում բեսպիլոտնիկների Դուբայ էքսպո ցուցահանդես, ամիս ամսաթիվ չեմ հիշում, եւ մեր զենքը, զինամթերքը, որը կառուցվել է մեր նախագծող ինչ որ կոնստրուկտորական բյուրոների կողմից կամ պետական հիմնարկների կողմից, երբ որ գնում է Դուբայ էքսպո, գնում է ոչ թե պրամոյ Դուբայ, այլ չերես Ռուսաստան։ Բնականաբար այս լոգիստիկայի հետագայում, որ պատճառը եղավ լոգիստիկայի խնդիր ճակերտների մեջ, լոգիստիկայի մեջ ես տեսնում եմ նաև սաբոտաժ, նաև պետական հանցագործություն, որովհետև եթե դու գիտես, որ Ռուսաստան գնա բեսպիլոտիկ, որը մշակվել է Հայաստանում, եւ եթե բռնագրավի ընդդեղ, մենք խնդիր ենք ունենալու առ այսօր մեր ռազմական արդյունաբերության ինչ որ ճյուղավորման հետ, այդպես էլ կատարվեց։ Մոտավորապես 2020 թվականին այդ զենքը բռնագրավվում է Շերեմեցևը 2 բանում, օդանավակայանում, Տամոժնայում, եւ անտերու դուս թողնվում է անտեղ։ Այն դեպքում, եթե զենքը գտնվում է անտեղ, ընդդեմ պետք է պատրուլ լինի, ընդդեմ պետք է պոստ լներ մեր ոստիկանության, մեր ազգային անվտանգության ծառայողների, այտենց բրախած վիճակում մի տարի թողնում են։ Այդ ընթացքում մեր ՀԿ-ն անդադար և վարչական դատարանի է դիմում տվյալ անձնավորության Նարեկի և Նարեկ Մելքումյանի և Գևորգ Ալեքսանյանի վրա, և քրեական դատարան ենք դիմում, բոլոր դեպքերում մերժումներ ենք ստանում, և իրանք հասկանում են, որ մենք հետևողական ենք, և նախաձեռնում են այդ զինատեսակները, բերում են Հայաստան։ Մեր շնորհիվ դա կատարվել է մոտավորապես անցյալ տարի օգոստոսին։ Պարոն Բաբայան, վերին օղակներում այս ամենից տեղյակ չեն, թե իրենք էլ են, այսպես ասած, թաթախված այս ամենի մեջ, հա՞, նկատի ունեմ կառավարություն, կառավարության աշխատակազմ, պաշտպանության նախարար, ի վերջո որևէ մեկը չի ասում, այս ինչ է կանոն տղերք։ Լավ, ուրեմն մինչև իրավապահներին դիմելը մենք ունեցել ենք հոյակապ վարչապետի աշխատակազմի ղեկավար, տվյալ դեպքում արդեն ճակերտները իրականեն Աղաջանյան Էդուարդ, եւ ունեցել ենք հոյակապ փոխվարչապետ Ավինյան Տիգրան, հա, որը եղել է այս գործառույթի համակարգող փոխվարչապետ, այսինքն քաղ ծառայության ոլորտի համակարգող փոխվարչապետը եղել է Տիգրան Ավինյանը, Աղաջանյանը եղել է աշխատակազմի ղեկավար, որի կազմի մեջ մտնում է քաղ ծառայության գրասենյակը։ Մոտավորապես այս ընթացքում 19 թվից մինչև մինչև 20 թիվը նախքան հանրային ազդարար ստեղծելը, մենք դիմում ենք մոտավորապես 220 դիմումով տեղյակ ենք պահում վարչապետի աշխատակազմի ղեկավարին, համակարգող փոխվարչապետին այս մոնիտորինգի արդյունքների մասին, որը ձրի ենք կատարել մեր պետության, պետականության, պետականաշինության սկզբունքներից ելնելով։ Ոչ մի գումար, ոչ մի տեղի չենք ստացել, ընդ որում եթե ստացած լնեին, մեզ վաղուց ինչ-որ նշանառության տակ կվեսնեին, հա,
Դա կատարվել է մեր կամքով։ Իմ քարտուղարը Հայկ Ղազարյանն է, որը նույնպես մասնակցել է քննությամբ եւ մենք միավորեցինք բերջանքերը։ Այդ ընթացքում էլի ունեցել ենք շրջապատ, որոնք բորբոքված են եղել։ Օրինակ, մի հատ sense բան ասեմ, կրթության նախարարությունում մրցույթներ ա գնում մեկ անձ, որը գիտեր 3 օտար լեզու, մի 2 դիպլոմ ուներ, տնտեսագետ էր, լեզվի մասնագետ էր։ Երբ որ մրցույթի ավարտական փուլում գնում է, իրան միշտ նշանակում են ցածր միավոր, ընդ որում կարծեմ 3 երեխա ուներ, մեկը հաշմանդամ էր։ Եվ տվյալ անձը Ղարաբաղից էր, Արցախից էր։ Եվ հանձնաժողովի կազմից մեկը ասում է, որ դու գալիս ես մրցույթի, գոնե մի ասա, որ դու Արցախից ես, որ շանս ունենաս։ Այս կարգի բաները կատարվում։ Իսկ ինչ վերաբերվում է դրանից հետո, աշխատակազմի ղեկավարը փոխվում է, միգուցե մեր ջանքերը նույնպես ազդեցիկ են ելնում, ընդ որում առաջընկնելով ասեմ 50 Աղաջանյանին, այո, ստեղ մրցակցություն էր գնում, թե ով էր ավելի մեծ մեղք ունենում այս խնդիրների շուրջ, որ մենք բարձրաձայնում ենք, իրանք իհարկե կասեն, դա կապ չի ունեցել մեր այս փոխարինող կազմի հետ։ Ավինյանը ավելի ուժեղ է գտնվում եւ Աղաջանյանին ազատում են աշխատանքից, ինքը գտնում է, որ ավելի լավ օրենսդիր կլինի կուսակցությունն հետագայում որոշումը։ Եվ բացի նրանից, որ ինքը լավ օրենսդիր կլինի, նաեւ արտաքին հարաբերությունների հանձնաժողովն է իրան վստահվում, էլի հանրային ազդարարի համապատասխան վերաբերմունքի արդյունքում վերջերս նա հրաժարական, ինչքան գիտեմ, տվեց եւ հետագայում անձնաժողովի նախագահի պաշտոնակատար կա, չգիտեմ հիմա ով է, եւ այս առումով խնդիր։ Հետագայում աշխատակազմում եղան հետեւյալ փոփոխություններ. Արսեն Թորոսյան, Արայիկ Հարությունյան, համակարգող փոխվարչապետը քաղցարարության, հետականությամբ ասեմ, Ավինյանին փոխ արեն, այն հիշում ենք արդեն այն ֆիլմը, New Love-ի meme Stitzeli band եւ որ ասում է եւ այլ եւ այլը չմանրանանք։ Ավինյանից հետո գալիս է Պապիկյանը, Պապիկյանին փոխարինում է Համբարձում Մաթեոսյանը, ինչ որ համապատասխան խնդիրը ծակելուց հետո հրաժարականա տալի, թե հանում են, եւ վերջում գալիս է Տիգրան Խաչատրյանը, ֆինանսների նախարարը, որտեղից էս ամեն ինչը սկսվեց։ Ես դրա մասին առանձին կասեմ։ Այս բոլոր 4-ը փոխվարչապետները, 3 աշխատակազմի ղեկավարները ֆուլ իմանում են այս խնդիրը, բայց փոխանակ հանդիպեն հանրային ազդարարի նախագահի հետ, քարտուղարի հետ, նրանք խուսափում են մեր այդ հանդիպումներից, նրանք պատերի միջոցով առանձնանում են մեզնից, այս խոսքից, այս մոնիտորինգի արդյունքներից, որ ինչու պատասխան, որովհետև այս արդյունքները, եթե ինչ որ մեկը իմանա, Պաշտոնյան, ինքը ի գործառույթորեն պետք է վարույթ նախատեսի, քրեական վարույթներ նախատեսի, բայց քանի որ նրանք պարփակված են իրենց աշխատակազմով, նրանք երբեք չեն ուզեցել իմ հետ հանդիպել։ Ավելին ասեմ, մեկ անգամ հանդիպումը եղել է, նա Աղաջան Էդուարդը, մի օր, ընդ որում պարբերաբար ես զանգահարում եմ, աշխատակազմը փոխվում է, աշխատակազմի բոլոր համարներին մոտավորապես 10 անգամ ամեն տարի, 10 անգամ ես զանգում եմ աշխատակազմում փոխվարչապետի գրասենյակին, ամբողջովին տարվա մեջ 10 անգամ զանգել եմ, խոսացել եմ, համակարգող օգնականներ կան եւ այլ եւ այլը։ Օրերից մի օր իմ բախտը բերում է, վեստում է մի հատ գեղեցիկ աղջիկ, չեմ տեսել ճիշտ ասած, եւ ասում է, որ պատրաստ է իմ հետ հանդիպի։ Նրա անունն էր Աննա Գրիգորյան։ Աննա Գրիգորյանը ասում է, ես օգնականն եմ, ընդ որում զանգում եմ, համարն էլ մոտս կար, ու ասում է, մենք պատրաստ ենք ձեր հետ հանդիպենք։ Հանդիպում եմ, բոյով աղջիկը գալիս է, հանդիպում է, առաջի հարցը եղավ հետեւյալը, ոչ թե բացահայտ տեմ այն ինչ որ եղել է, պարոն Բաբայան, ձեր ուզածը ի՞նչն է, հետաքրքիր հարց։ Ես ասեցի, պատասխանեցի, իմ ուզածը նորմալ կառավարություն ունենալն է, կոմպետենտ կառավարման համակարգ ունենալն է, ձեր ուզածը ի՞նչն է,
այդ հարցից նրանք շատ պատը զգալ։ Լավ, ես կզեկուցեմ, ասի ում հրամանով եք դուք իմ հետ հանդիպել, հետո կիմանաք։ Հիմա լսեք ինչ եղավ հետագայում։ Աննա Գրիգորյանի հետ հանդիպումից հետո ես իմացա, որ հանդիպած անձը չի եղել Աննա Գրիգորյանը, այլ եղել է Չ-կլասի վարչապետի աշխատակազմի տոլի հավաքարար, տոլի աշխատակազմի ինչ-որ աշխատակից, առաջատար մասնակետ։ Այսինքն այս գլոբալ հարցերը չի ուզել երբեք աշխատակազմը և համակարգող փոխվարչապետի։ Հետագայում ինչ եղավ Աննա Գրիգորյանի հետ։ Աննա Գրիգորյանը հետագայում Պավուշենյան է ստանում և նշանակվում է աշխատակազմի ղեկավարի տեղակալ, այո, օրենսդիր մարմնում, ազգային ժողովում։ Ես ընդեղել եմ իրան բացահայտում և ասում եմ, տիկին Աննա Գրիգորյան, դուք ինձ պարտք եք, դուք պետությանն եք պարտք, իմ բացահայտումները դուք տեղ չեք հասցրել։ Ինքը ասում է, գիտեք, դուք խոսում եք կնոջ եք, մի քիչ կոռեկտ եղեք, ասի լավ, անկախ նրանից դու կին ես թե չէ, դու պետական աշխատող ես։ Հետո վրդովված լինելով ասում է, մի մոռացեք, որ դուք պետական պաշտոնյայի հետ եք խոսում, ասում եմ, տիկին Գրիգորյան, մի հատ կողմնորոշվի, կամ դու կին ես, կամ պետական պաշտոնյա։ Ազգային ժողովից է լաննա ինքը, դուրս գալի և նշանակումը տեղի է ունենում կենտրոնական ընտրական հանձնաժողովում, որպես հանձնաժողովի անդամ։ Այդ են չվելով մոտավորապես հասկանում ենք ինչա կատարվում։ Այն անձը, որը պետք է այս ամեն ինչը բացահայտել, նաև տեղյակեր անձնական զրույցով, նախ ինքը պաշտոնական լիազորություն, հանցագործություն է կատարում, ուղարկելով հանդիպմանը Նուշիկին, ոչ թե իր հետ եմ ես հանդիպել, և հետագայում ինքը խուսափում է այս հարցերից։ Համատարած այս խնդրի մասին գիտի և աշխատակազմի ղեկավարը Արայիկ Հարությունյանը, ողջունումներս պարոն Հարությունյան, և համակարգող փոխվարչապետը Խաչատրյան Տիգրանը, որը ինչի ասացի սկզբնաղբյուրում, ուրեմն ասեմ, հետագայում Եվրոմիությունը ֆինանսավորում է մեր քաղցարարության համակարգը, ոչ թե մենք ենք մեր բյուջեից, որպեսզի մենք ունենանք, շատ գեղեցիկ բառեր ասեմ, նոր հանրային կառավարում, նոր հանրային կառավարումը ըստ Սորոսի բնորոշման, Transparency International կազմակերպության բնորոշիչների, դա թափանցիկությունն է, դա հաշվետվողականությունն է, դա արդյունավետությունն է։ Վստահեցնում եմ մեր հարգելի դիտողներին, որ ոչ մի կետով չկա, միայն կառավարությունում տիրում է բարևարկություն ասածը, որը համապատասխանում է միայն հարգելիս բառ, եթե ինչ-որ մեկը կառավարությունում խոսում է հարգելիս, դա ուրեմն մեծ պաշտոնական դիրք զբաղեցնող անձը, դրանից բացի, դրա համար ինչ-որ մեկը եթե իմ հետ խոսում, ասում եմ ինձի հարգելիս չասեք, կամ ընկեր, կամ պարոն։ Պարոն Բաբայան, գուցե այս բացահայտումները ոչ թե կառավարություն էր պետք գնալ, այլ դատարան և ոստիկանություն, արել եք դա և ինչ արդյունքներ կան այստեղ։ Այստեղ մինչև այս կետին հասնել, ասեմ դիմումներից մեկում Ավինյանը ուներ մի հատ օգնական հենց քաղցարարության ոլորտի, որը պատասխան մեջ, երբ որ ես ասում եմ ինչ է կատարվում, ասում է դիմեք իրավապահ համակարգին, ասի լավ, այդ թուղթն էլ կծում եմ Ավինյանի ստորագրությամբ, ուղարկում եմ համապատասխան ոստիկանություն, դատախազություն և այլ և այլ։ Ստեղ մի հատ եկեք միջբերում անեմ, որովհետև այսօրվա կադրային համալրումները, որոնք անցել են Եվրոմիության, UNDP կամ չգիտեմ, որ կազմակերպության բանկ վաստանավլենի ռազմից և տարբեր սպոնսորներ կային, որոնց հետ կապ են հաստատ հետագայում, որ պահանջենք որակը ինչի՞ չեք ստուգում, որտեղ հայ ընդե վայ, Եվրոմիություն փողես տվե $1 միլիոն, այդ գումարը գալիս է վարչապետի աշխատակազմ, հետագայում այդ գումարը տրամադրվում է Ֆիննախին, այո, Տիգրան Խաչատրյան, այն ժամանակ Տիգրան Խաչատրյանը չէր, Ջանջուղազյանն էր, այդ գումարը երբ որ տրամադրվում է ընդեղ, գոյություն ունենում է մի հատ պուակ ֆինանսների նախարարությունում, որը տնօրինում է այդ գումարը, սակայն գործընթացը դեռ չսկսած կամ սկզնական փուլում, երբ որ ծրագրային ապահովում պետք լիներ, ՑՍՕ գովայեմ կայքի մասին է խոսքը, լուծարվում է այդ պուակը։
Եվ փոխարենը գումարը առանց անձնում ընդունում ըստ երևույթի ոնց որ ընդուն բացա մեր մոտ, մեր պետության մեջ նստում է Ֆիննախի բյուջեի վրա։ Հետագայում ինչ է կատարվում։ 21 թվականին արդեն մրցույթները, եթե երկրորդ փուլում Մերգելյանի ծրագրով էր թղթային տարբերակեր տեստը, արդեն անցնում է համակարգչային։ Այսինքն մոտավորապես ինձ կհուշեն եւ նմանակում կանցկացնեն, որպեսզի լայն շրջանակը ավելի իմանա, օրինակ բրավի քննությունը հանձնում ես համակարգչի միջոցով։ Ընդ որում համակարգիչը ստեղծում է շատ լայն հնարավորություն կիբեր հանցագործությունների մասով, ինչը եւ մենք հանդիպեցինք։ Հենց սկզբից 21 թվականից առաջին մրցույթներ հանձնողը եղել ենք ես եւ իմ քարտուղարը ՀԿ-ի։ Եվ բացահայտել ենք հետևյալը. Նախ ինտերնետից անջատված չի եղել, այսինքն անձը, որը քննությունը անձնել, կարող էր կոպի անել, հարցը գցել ինտերնետ, պատասխանը գրել։ Եթե կատարողը չի հետևում, իսկ կատարողը չի հետևում այդ դեպքում, որովհետև եթե իրանց մարդն է, իր խնդրի մեջ չի մտնում, գլխավոր քարտուղարը ասում է ինքը Արտոնյանը։ Լինելով 40 տարվա մանկավարժ, ոնց ասում են, իրականում 25 տարվա մանկավարժ, ես լավ գիտեմ ով ոնց է արտագրում։ Բռնացրել եմ, արտագրել եմ եւ տնտեսական մրցակցության հանձնաժողովում, եւ բարձր տեխնոլոգիա, եւ շրջակա միջավայրում։ Եվ այդ ընթացքում մենք նկատել ենք, որ մեր պատասխանները փոխվում են։ Սրա մասին կարող են փաստեն բազմաթիվ մարդիկ, որոնք մասնակցել են քաղցարայության մրցույթներին, որոնք տեսնում են, ախր ես չեմ պատասխանել, ախր ես գիտեմ, որ նախագահ նշանակվում է 7 տարով, ինչի՞ է սարքը 5 տարով, հասկանում եք, ու ասում է ապացուցի, պարզվում է 1554 հրամանում, բացի նրանից, որ 10 րոպե առաջ պետք է փակվեն այդ դռները եւ ոչ մեկ պետք չմտնի, նույնիսկ քննության պատասխանատուն իրավունք չմտնի, մտնի տեղ, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, բազմաթիվ այլ մարմիններում իրանց ուզած մարդը, երբ ուզել մտել է եւ նշանակվել է ուշացումով մտնելուց, այսինքն առաջի փոխվարչապետ, մենք ունեցել ենք առաջի փոխվարչապետ Արարատ Միրզյանը, որը հրամանը տվել է 1554, եւ եթե նշված է օրինակ 10 րոպե շուտ դռները փակվում են, այդ հրամանը չեղարկել կարող է միայն վարչապետը, բայց արի ու տես, որ կադրային սովորական աշխատողը ընդունել է, որ ոչինչ, ուշացած եկեք, ձեր համար խոսացած եկեք, նստեք այնտեղ, լուծեք, հա, խնդիր չկա, հա, մեքենա չկա, տրանսպորտի խնդիր էր, եւ օրերից մի օր մարտի 17-ին քննություն եմ հանձնում ժամը 3-ին, այդ օրը ժամը 11-ին այլ մրցույթ էի, կարծեմ շրջակա միջավայրում, ժամը 3-ին սկսվեց մրցույթը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում։ Ես էլի առաջ անցնելով, որ ասում են կոռուպցիա, կոռուպցիան դա թղթային տարբերակով չի։ Հայաստանում անցնում է կադրային ոլորտում, մեկը օգնում է մի նախարարը, նշանակում է մյուս նախարարի բարեկամին, կամ մյուս պատգամավորի բարեկամին, այն մյուսը իր փոխարեն ուրիշ կադրա, կամ գումարել է ֆռում ըստ օթում կախված լուրերի, Վարդան Ղուկասյանի հաղորդման ժամանակ բացահայտվեց, որ Հովիկ Աղազարյանն ասում էր, եթե այս իշխանությունում կոռուպցիա լինի, ինքնահրկիզվեմ, պարոն Բաբայան։ Հովիկ Աղազարյանը ավելի լավա թող մտածի, որ ինքը կարտոլ վաճառողին խփելով, խոշտանգելով եւ հաղորդում տալով իր վրա հայտնվում ենք այն իրավիճակում, որ կան ֆարաոններ, որոնք հաղորդումները ներկայացնում են որպես 100% ցանցագործություն, եւ կա պարոն Բաբայան կամ պարոն Ղազարյան, որոնց բազմաթիվ հաղորդումները էլի առաջ են դնելով, մոտ 400 հաղորդում է կատարվել, ընդամենը 3 հատ քրեական գործ, որից 2-ը մարել է, մնացել է 1-ը, դրա մասին հիմա ուզում էի ներկայացնել շատ կարճ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում վերջնական, երբ որ մենք նկատում ենք, որ մեր edge-ը մտնում են, ընդ որում ձեր թույլտվությամբ ասեմ, որ գոյություն ունի մեր գեղեցիկ 1554 կառավարության որոշման մեջ 18 թվականի այսպիսի կետ 97 կետ, որը ասում է հետևյալը. Մրցույթի ավարտից հետո տեստային առաջադրանքի, ավարտից հետո մրցույթի մասնակիցը կարող է տպել եւ վերցնել տեստային առաջադրանքը իր արդյունքով։ Ցավոք,
Այս 97 կետը, որը նաև ապահովում էր իրավունքները մրցույթի մասնակիցների, ոչ թե մրցույթի մասնակիցները դրանք ինչ-որ փողոցի, ինչ-որ կամ կենթանի են, այլ իրավունք ունեցող, որոնք պետք է ունենան նաև ապացուցողական բազա. Ուրեմն, այդ իրավունքը իրանք չեն ունեցա, այսինքն պարզվում է, որ մոտավորապես մինչև ապրիլի վերջ, մայիսի սկիզբ, այդ հնարավորությունը չի ունեցել համակարգը տեստային առաջադրանքի կառուցման քննությունով հանձնման։ Դրա մասին փաստում է մեր հարցումը, որ կատարել ենք պաշտպանության նախարարությանը, որտեղ արդեն զբաղեցնում էր գլխավոր դերակատարներ, նախարարներ Պապիկյանը և իր գլխավոր քարտուղարը, եթե չեմ սխալվում, ազգանունը կհիշեմ, կասեմ, ուրեմն այն գրասենյակի ղեկավարը, որը եղել է Պապիկյան, երբ որ եղել է փող վարչապետ, ազգանունը հետո բանկանեմ, իր ստորագրությամբ պաշտպանության նախարարությունից մենք ստանում ենք, որ նշված ժամանակահատվածում, այսինքն 21 թվականի փետրվար, մարտ, ապրիլ, մայիսների ընթացքում, երբ որ դուք պահանջել եք 97 կետի վավերացումը, համակարգը այդ հնարավորությունը չի ունեցել։ Եվ դա հանդիսանում է սկզբնական, սակայն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, երբ որ ես հանձնել եմ քննություն, 50 հարցին պատասխանել եմ, ելք եմ տվել և պարզվել է, ես 50 հարցից 10 հարցին չեմ պատասխանել ընդհանրապես։ Այսինքն ջնջել են, չեն հասցրել, որ սխալ պատասխաններ գրեն, ինչի վրա և բռնվել են։ Ես կանչել եմ, բացի պատասխանատուից, պատասխանատուի անունն է Սարգիս Միրզոյան։ Ով է Սարգիս Միրզոյանը, անդրադառնանք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի միակ և անկրկնելի կադրերի սպասարկողնա, որի բանը պաշտոնը սենց է, ԵՄՌԿ փորձագետ։ Այսինքն, հարգելի Հայկուի Հարությունյանը կոռուպցիայի կանխարգելման սենց գրանտերից մինչև հիմա չի ստեղծել կադրային ստորաբաժանում, այնինչ այդ պաշտոնը, պաշտոնի լիազորությունները իրականացնում է ամբողջ բաժնի Սարգիս Միրզոյանը, որը շահերի բախման տեսակետից աշխատել է նույն կազմակերպությունում, ինչև հանձնաժողովի անդամներից մեկը, Արամայիս Փաշինյանը, իջևանցի, բայց ամենևին ինքը բարեկամ չի մեր հարգելի պարոն վարչապետի, ուղղակի համընկել է, որ իր ազգանունը Փաշինյանը և որ ինքը իջևանից, համընկել է, չկարծեք, որ ինքը բարեկամ է, ինքն էլ ասել է, որ ես բարեկամ չեմ, նորմալ է, բայց ինքը Ջինիշյան հիմնադրամի իր աշխատակցին, որի հետ միգուցե խելացի տղայ ասեմ ձեզ, նշանակում է միակ կադրավիկ, ընդ որում եթե փորձագետներին նշանակում են մոտ 200 000 սկզբնական ստարտային աշխատավարձով, տվյալ անձնավորությունը կազմել է բացառություն 310 000 աշխատավարձով Սարգիս Միրզոյանին նշանակել են այդ հաստիքում, մինչև հիմա 3 տարի անց է, չէ, 3 տարի անց է, ինքը միակ կադրային լուծումներ տվողն է, գործեր կազմողը և այլ և այլ է։ Իսկ ինչ է անում Սարգիս Միրզոյանը, քննության ժամանակ, երբ որ ես ասում եմ, 10 հատ հարցը չկա, նա զարմանում է, չի կարող պատահի, մրցույթին գալիս է ավարտից, հետո գալիս է քաղցարայության կազմակերպային իրավական վարչության աշխատող, հիշենք այդ ազգանունը, Գինոսյան հրայրը, որը միակ անձն է կամ երկու անձ կա, որոնք դոստուպ ունեն ընդհանրապես քո համակարգչին արտաքին միջամտության տեսակետից, ես կարող եմ ապացուցեմ, որ այդպես է։ Կազմակերպային իրավական վարչության պետեր այդ ժամանակ Ալեքսանյան Գոռը, ընդ որում ասեմ, որ քննության ժամանակ, բազմաթիվ մրցույթների ժամանակ, այդ թվում վարչապետի աշխատակազմում, մենք բացահայտում ենք, որ կադրավիկը, Լուսինե Ալեքսանյանը, հիշենք ես ազգանունն է, հա, մրցույթի ժամանակ հարբած գնում է, ծնունդն է ալնում, թե ինչ ալնում և այլը, գնում է քննությանը, մենք մտնում ենք քննությանը, մեզ քննում է,
Բայց երբ որ մտնում է Գարիկ Բոշյանը մրցույթի, որը հաստիկը կոչվում էր գործերի կառավարիչ վարչության պետ, վարչապետի աշխատակազմ, ընդ որում ով է Գարիկ Բոշյանը, Գարիկ Բոշյանը աշխատել է Արսեն Թորոսյանի օգնական ինչ-որ հիվանդանոցներից մեկում, որպես ֆինանսական գծով տեղակալ հիվանդանոցի, ասում է կոռուպցիա չկա, տվյալ անձը նշանակվում է գործի կառավարիչ, տակ ոտ, երբ որ ինքը մրցույթի ժամանակ մտնում է մրցույթի հարցազրույցի փուլ, ես ոչ մի ձեն չեմ լսում, լսում ենք, եւ դուրս է գալի եւ ինքը ստանում է մաքսիմալ միավոր 75, իսկ ես ստանում եմ 32. Նույն օրը ես ուրիշ տեղել էի մրցույթի, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, գլխավոր քարտուղար, աշխատակազմի ղեկավար եւ Հայկուի Հարությունյանը, Գոր Ալեքսանյանը, Կարինե Գևորքյանը, Զարուի Մաթևոսյանը վարչապետի աշխատակազմից, Լիլիթ Ալեքսանյանը, Էլի Ալեքսանյան չի դասին չի։ Հա, մրցույթի ավարտին, որ մոտենում է 75 միավորից, ես ստանում եմ 21 միավոր։ Եվ ես ասում եմ, ինչ ուզում եք դրեք, ես գնում եմ ուրիշտեղ մրցույթի։ Աստեղ էլ ստանում եմ 32 միավոր։ Ընդ որում այս մրցույթների ժամանակ ես պատրաստվում էի դեռ, իսկ հետագայում ես արդեն չեմ պատրաստվել, որովհետև անիմաստ է պատրաստվել քննությանը, որովհետև քաղցարայությունը Հայաստանում անցնում է հետևյալ կերպ, ոնց փաստել է մեկ ընկեր, որը նույնպես մասնակցել է փուլ առաջին, 4-ը փուլ, ընտրվում է հաղթող մասնակից, փուլ առաջին, նշանակվում է մրցույթ, եթե հաղթող մասնակիցը տեստային առաջադրանքը չի լուծում, հարցազրույցի փուլում լրիվին փրթում են, կդրում են, նշանակվում է նույն նոր մրցույթ։ Ընդ որում ասեմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում գլխավոր քարտուղարը ընտրվում շատ երիտասարդ, լավ տղա էր, բանը, բայց չգիտես ինչի նման էր մեր Գենշտաբի պետին, Արտակ Դավթյանին, իր անունն էր Արթուր, բանը, Ստեփան Դավթյան։ Ստեփան Դավթյանը օրերից մի օր, երբ որ վերահայտարարվում է այս մրցույթը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, նշանակվում է գլխավոր քարտուղար։ Եվ գլխավոր քարտուղար աշխատելու ընթացքում, երբ որ Արտակ Դավթյանին, դա իր բարեկամը չի, հանում են պաշտոնից, ըստ երևույթի ասում են, ես գնա աշխատանք մանգնարի։ Ընդ որում Ստեփան Դավթյանը աշխատել է Պաշտպանության նախարարությունում ինչ-որ վարչության պետ։ Հա, գլխավոր քարտուղար երբեք չի եղել։ Եվ ստանում է մաքսիմալ մոտավորապես 68 է ստանում 75-ից, նշանակվում է ինքը հետագայում, ես այդ ժամանակ չկայ։ Հետագայում նույն Ստեփան Դավթյանը գնում է Էկոնոմիկայի նախարարությունում գլխավոր քարտուղարի մրցույթին, որտեղ նաև մասնակցում են Ջրմուխ կոմիտեի գլխավոր քարտուղարը, որը երկար աշխատել է, աշխատում է, գնում է մրցույթին Վարդանյան Արմենը եւ մեր քաչ հայտնի Ստեփան Դավթյանը, բոլորը ստանում են 2։ Հարցազակում առաջ, եթե մարդը գլխավոր քարտուղար չի աշխատել երբեք, ստանում է մաքսիմալ մի տարի աշխատելուց հետո, նյուժելի գնում է ռեգրես իր մոտ, որ ինքը ստանում է 2։ Կամ երկրորդ հարցը, մրցույթի ժամանակ, երբ որ գլխավոր քարտուղարը նաև հանձնաժողովի նախագահ է, եթե ինքը չգիտի օրենքները, ո՞նց է ինքը նշանակումներ արել։ Իհարկե, բոլորս հասկանում ենք, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, հանրային ծառայություն կարգավորող հանձնաժողովում, տնտեսական մրցակցություն հաշվեքնիչ պալատում, ընդերքի տեսչական մարմնում արտաքին մարդ ընդհանրապես մարդ չի մտնում, մնացած կառույցներում շատ հազվադեպ կարող ալնում։ Նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում նույնպես արտաքին մարդ ընդհանրապես հնարավոր չի մտնել, դա պետք է լինի կամ երևի ճակերտները չբացեն։ Այս ամենի դեմն առնելու տարբերակ կա, թե չէ, թե իրավական ճանապարհով լինի, թե այլ ճանապարհով, դուք այսքան ժամանակ պայքարում եք, բարոյական։ Ասեմ, որ երբ որ դիմել ենք այս հարցով նախագահային, հա, ընդ որում ես խոս տվեցի, որ Վահագն Խաչատրյանի մասով նույնպես կասեմ, երբ որ բեսպիլոտնիկները մեր կորում է, մենք բազմիցս դիմում ենք այդ ժամանակ Չոբանյաններ, Չոբանյանից հետո էլի այդ անորսալի վրիժառունների պատմությունն է գալիս, դրանից հետո գալիս է պարոն նախագահ, պարոն Վահագն Խաչատուրյանը, որը հետագայում պարզվում է Խաչատրյան չի, Խաչատուրյանը,
Եվ այդ ընթացքում եւ Չոբանյանի օրոք, եւ Խաչատուրյանի եւ Արշակյան Հակոբի օրոք մենք մշտապես պահանջում ենք հանդիպում նախարարի կամ տեղակալի հետ։ Մարդիկ կոնտակտի չեն դուրս գալի ընդհանրապես։ Ես պատճառը ասացի, որպիսի հարց չլուծվի, կամ մեկ ձև հեռախոսը չվեստեն, կամ ասեն, չի լսվում, նորից զանգել, այսինքն չտեղեկանալ խնդրի մասին։ Սորոսի այդ գրքի մեջ կա, որոնք են որոշման ընդունման խոչընդոտները, չտեղեկանալ խնդրի մասին, դա խոչընդոտը։ Այո, պարոն Չոբանյանը, պարոն Արշակյանը եւ Խաչատուրյանը, երբ որ խուսափել են այս խնդրի մասին խոսալ, նաեւ կոռուպցիայի մասով, նաեւ սաբոտաժի մասով, նաեւ պետական հանցագործության մասով, երբ որ բեսպիլոտնիկները ընդե մնացին մեկ տարուց ավել, եւ մեր խմբի գործնեության շնորհիվ այդ ամեն ինչը վերադարձվեց մեր հետևողականության շնորհիվ, ինչ խոսք, չնայած իրանք ասեն, որ այդ ժամանակներ, երբ որ դուք բողոքեցիք դատարան, մենք ուզում էինք արդեն այդ բերենք, բայց հարցը գալի առաջ։ Հետագայում պարզվում է, որ այդ բեսպիլոտնիկների վրա եղել են այլ կոմպլեկտուիչներ, որոնք հետաքրքրություն պետք է ներկայացնեին եւ ռուսների համար, եւ այլն, եւ այլն, այդ պատճառով ընդե պահվելա։ Բնականաբար Ռուսաստանի ոչ մի ծառայություն չի ծառայելու Հայաստանի Հանրապետության առանձնապես զինված ուժերին, եւ այն ինֆորմացիան, որը պարունակում էր այդ բեսպիլոտնիկների մեջ, անխոչընդոտ բնականաբար չվելա դեպի ադրբեջանական հանրապետություն։ Առ այսօր դրա համար ոչ մեկ պատասխան չի տվել։ Դիմել ենք եւ իրավապաներին, եւ դատարան ենք դիմել բոլոր տեղերում, մերժումա գնացել։ Հիմա իրավապահ համակարգին դիմելու համար հորդորելա նաեւ նախագահ Արմեն Սարգսյանը, եւ այդ հորդորը էջի վրա Տիգրան Ավինյանի հորդորը կցել ենք, հաղորդումներ ենք տվել ոստիկանություն, հետաքնչական բաժին, հետագայում հետաքնչականը լուծարվեց, քրեական ոստիկանություն, նշեմ, որ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը ի սկզբանե քննում է դատախազությունից եկած բոլոր հաղորդումները, մինչև տարածքային վարչություն գնալը կամ բաժիններ ուղարկելը, եւ մշտապես ասելա, որ հանցագործություն չկա։ Բացահայտել ենք նաև այս առումով, որ քաղցարայության հարթակը կարելի ասել չի անցել բավարար փորձարկում, մինչև ասեն մարմիններում օգտագործեք, օրինակ քննության ինչ որ հարցաշար, որ կազմում ես ինստիտուտում, դպրոցում, դա պետք է հաստատվի շահագրգիռ վարչությունների կողմից եւ նախարարի կողմից, եւ համապատասխան գործառույթ իրականացնող մարմինների կողմից պետք է կարդան, օրինակ, եւ այլն, չխորանանք էստեղ, սակայն դա չի արվել։ Մենք մշտապես տեղեկատվության ազատության մասին օրենքի համաձայն պահանջել ենք ես։ Ավելին ասեմ, սա պահանջել է նաեւ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը, վարչապետի աշխատակազմից, բայց վարչապետի աշխատակազմը օֆիցիալ, ես ասում եմ, պաշտոնական կեղծիքա ներկայացնում քրեական ոստիկանության գլխավոր վարչությանը։ Եվ 24 կետով հետագայում ուսումնասիրել եմ քրեական գործի փակումը, որպես հանցակազմ չկա, 24 կետով ես լրացուցիչ տեսնում եմ հանցագործություն ընդամենը 6 էջանոց զեկույցի մեջ, որը Հարություն Խեդոյանը, տնտեսական հանցագործությունների բաժնի պետը, եւ Յուրա Գասպարյանը, տաների կոչումները, մեկը կապիտան էր, մյուսը մայոր էր, չեն հայտնաբերում այս ամեն ինչը, այնինչ տնտեսական հանցագործություն կա, որ տեստավորումը չի անցել, հանձնում ընդունում չի կատարվել ոչ Աղաջանյանի կողմից, ոչ Ավինյանի կողմից, հանձնում ընդունում, որ կիրառելի է մարմիններում քննություն անցնելու համար։ Իսկ մի սա, եթե չասեմ, սխալ կլինի իմ ասածը, որովհետև բոլորովին վերջերս անցյալ տարի 21-22 թվին ապրիլի 5-ին եւ 6-ին մեր աշխատանքային խմբով մենք մոնիտորինգ ենք անում, փորձարկում ենք այս ծրագիրը որպես մրցույթի մասնակից։ Գնում ենք արդարադատության նախարարություն եւ Ղազարյան Հայկին ասում եմ, երբ որ դու մտնում ես քո կոդով, քո դաշտ տիրույթ, ես իմ կոդով չեմ մտնի, թե քո մեզ ես քո կոդով կմտնեմ։ Եվ օհրաշք
Ընդ որում Քալաշյանը ասում էր, որ անհնար է ծրագիրը դոստուպ չի տա ուրիշ user-ին, ուրիշ համակարգչով։ Եվ երբ որ ես մտնում եմ այդ կոդով օհրաշ, ես ինքս զարմանում եմ, որ մտնում եմ համակարգչի մեջ։ Ես, քանի որ ասեմ, այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը մտածում է պետության մասին, պետք է ելնի քննիչ եւ դատավոր եւ դատախազ եւ այլը եւ այլը։ Այսինքն ինքը պետք է փաստական տվյալներ ձեռք բերի։ Ես համաձայնվում եմ իմ դերակատարության հետ եւ այդ օրը տեսնելով, որ մուտքը գործում է, արագ մի 4 հարցի պատասխանում եմ, ելք եմ տալի։ Պարոն Ղազարյանը, կողքս նստած Հայկը, շարունակում է քննությունը լուծել 50 հարցի պատասխանը։ Եվ երբ որ ես արագ դուրս եմ գալի, զանգում եմ 102, զանգում եմ քրեական ոստիկանություն, Պրյամոյ իրանց համատների վրա եւ պահանջում եմ կիբերից մարդ գա դեպքի վայր։ Եվ ի զարմանս ինձ, գալով այդ ոստիկանները, ընդ որում առաքվել են, ասում եմ, գալիս են դեպքի վայր քրեականի տղեկը կենտրոն բաժնից, պարոն Գնդապետ Պապյան, հարգանքներս, ոնց կասեց Վարդան Ղուկասյանը, հա, ուրեմն ուղարկում է մարդկանց, ովքեր չեն տիրապետում համակարգչային տեխնիկային, եւ գալիս են պրավալ են տալի դեպքի վայրը, իսկ գլխավոր քարտուղարը արդարադատության նախարարության ասում է, գնացեք, հետո մենք զապիսը կուղարկենք։ Ես ասում եմ, գնացեք, նկարեք համակարգիչը, նկարեք իր Վինչեստերը եւ այն վիճակը, որ կա, 90 րոպե այդ պահպանվում է, որ ես մուտք եմ գործել։ Նրանք այդ գործողությունը չեն անում։ Մինչև սրանք ասելով քաղցարայության գրասենյակը, խելքի չեն եկել, հաջորդ օրը արդեն մարմինը նշում են։ Դատախազությունում Տիգրան Մեծ 50 հասցեով մենք կատարում ենք երկրորդ նման փորձը, եւ այս դեպքում, հա, ընդ որում ինչ եղավ Հայկ Ղազարյանի հետ, 50 հարցի պատասխանումա, երբ որ ելքա տալի, պարզվում է ինքը վաստակել է 4 միավոր։ Այսինքն այն միավորը, որ ես իմ համակարգչով եմ մուտքարը, իսկ իր կրեստիկները, որ դրել է, համակարգը չի ընդունել։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Այսինքն մրցույթի ժամանակ մրցույթի մասնակիցը կարող է ձև տա, մկնիկը շարժի, սենց բաներ անի, իսկ իր փոխարեն ինչ որ մեկը պատասխանում է։ Այդպես էլ կատարվում է գլխավոր քարտուղար, օրինակ, հա, վարչության պետ, պաշտոնների նշանակումը, չեմ կարող ասեմ որ մասով ինչ, բայց կոռուպցիայի կանխարգելումը դա ցայտուն օրինակն է, ինչքան խախտում եղել է։ Նաև կանդրադառնամ այդ մասով։ Ես ավարտում եմ, հա, դատախազությունում, երբ որ մենք մտնում ենք նույն տրյուկը անում ենք, այդ բառի համար կներեք, այս անգամ ես ոչ թե լուծումներ եմ տալի, այլ պարփակված լինեմ ժամանակային հատվածով 90 րոպե, ես խոդ եմ անում, դուշ չեմ գալի այս անգամ քննության գնահատականը, եւ այդ վիճակում զանգում եմ, որ ոստիկանությունը գա, այս անգամ Էրեբունու բաժնից են ուղարկում, մեր բախտը բերեց, որ մեկը լավ Սլավյանսկի ինստիտուտեր ավարտել, կապիտան էր կարծեմ, մյուսն էլ էր կապիտան, եւ տվյալ անձանց մուտքը դեպքի վայր, այնի աբսուրդ եմ ասում, դատախազությունը արգելակում է, ոստիկանների, օպերների ժամանումը դեպքի վայր, ՎԿ-ներին դուրս է անում, սա նոնսենս է։ Եվ հարց առաջացավ նաև ազգային ժողով, երբ որ Արտուր Դավթյանը գա ազգային ժողով, հարց են տալու, ոնց է ստացվում, որ հանցագործություն է կատարվել դատախազությունում քննության ժամանակ, եւ դու արգելում ես մուտքը, կամ դու, կամ գլխավոր քարտուղարը, կամ տեղակալը, միայն իրանք իրավունք ունեին այս գործառույթը կատարել, քրեական հետախուզության աշխատակիցների մուտքը արգելում ես դատախազություն։ Հետագայում մենք այս ամեն ինչը բողոքարկում ենք, ընդամենը երկար չասեմ, բազմաթիվ դատարաններ, մինչև Վճռաբեկ, այս վերջերս ցել շապատը ստացել եմ, 5 պատասխան, 3-ը հակակոռուպցիոնից, 2-ը ընդհանուր իրավասության քրեական դատարանից արդեն խելքի են ընկել, բոլորը մերժված վիճակով։ Այսինքն ինձ զրկել են սահմանադրությամբ դատարան դիմելու իրավունքից, 61-րդ կետ, 63-րդ կետ, սահմանադրական իրավունքները կոնկրետ իմ սահմանափակված են, եւ երբ որ ես դիմում եմ անգամ մարդու իրավունքի պաշտպան
Cristina Grigorianin. Cristina Grigorianը որպես խամաճիկաբար հանդիսացող տվյալ կառույցի ղեկավար, որը նշանակվել է ազգային ժողովի կողմից, գերակամել կատարել է իրենց պատվերը։ Փաստորեն ժողովուրդը, որ գալիս է, ասում են, պետական կառույցներից ինչ որ խոշտանգված մարդիկ գալիս էին, ասում էին, մածունը սև է, արդեն Քրիստինա Գրիգորյանի մեջ մոտ որ գնում են, պետք է ասեն, վայ մամաջան, այսինքն սև է։ Հիմա Քրիստինա Գրիգորյանը չունենք եւ ընդհանրապես մարդու իրավունքի պաշտպան։ Մենք չունենք մարդու իրավունքի պաշտպան, այսօր ունենք մարդու իրավունքի կիսապաշտպան կամ գոլկիպեր։ Իրականում ժամանակավոր կատարողը Հրան Ջիլավյանն էր երկու շաբաթ առաջ, հիմի դարավ Հովանիսյան Վլադը, որը ազգային ժողովում հենց այս մեր ուսումնասիրությունների արդյունքում, երբ որ նոր էր նշանակվել բարեկիրթ Քրիստինա Գրիգորյանը, նա խոստացավ, որ տարեկան հաշվետվության մեջ կներկայացնի այս ամեն ինչը մարդու իրավունքների խախտման վերաբերյալ, բայց ի զարմանս ինձ մտել եմ երկու օր առաջ հաշվետության մեջ եւ այս զեկույցները ընդհանրապես չկա։ Մոտավորապես 400 դիմում գնացել է մարդու իրավունքի պաշտպանի աշխատակազմ զբաղվելու համար սոց ոլորտ, քրեական ոլորտ, այդ մասով ջնջված է։ Փոխարենը ես ավարտելուց առաջ կուզենայի ասել, որ փոխարենը Քրիստինա Գրիգորյանը, հասկանալով, որ ես լավ նստած եմ պոչին, օգոստոսի 1-ին արգելել էր իմ մուտքը մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակ, այո, պարոնայք, երբ որ փոխգնդապետը մտել էր արդեն ՀԿ-ի նախագահի ժամանակ, մտել էի իմանալ գործի ընթացքը իմ հետ նախորդ եւ ընթացիկ դիմումների ընթացքը, ինձ ասին ոստիկանության ՊՊԳՎ-ի աշխատակիցները մի քիչ միամիտ ձևով ամաչելով, պարոն Բաբայան, ձեր մուտքը արգելված է։ Ես հաղորդում տվեցի անձագործության մասին, կատարվեց ծառայական քննություն, որի ընթացքում ՊՊԳՎ-ից ստացել եմ թուղթ, որտեղ գրած է. Բանավոր հրամանի համաձայն Քրիստինա Գրիգորյանը տվել է հրաման այն կառույցին, ՊՊԳՎ-ի աշխատակիցին, որի լիազորությունը ինքը չուներ, ժամանակության 6-րդ կետով, եւ արգելել է իմ մուտքը։ Իսկ ասեմ նախապես, որ իրանք միած ստելաժ ունեն, պարբերաբար զեկույցներ, մարդու իրավունք, կանանց իրավունքներ, որտեղ ես հայտնաբերել եմ 18-ը թվին տպված Իսակովի պողոտայի վրա անհայտ միջոցներից Թուրքիայի քաղաքացիների համար ինչպես ստանալ Հայաստանում քաղաքացիություն, պարզեցված կարգով բրոշուր, որը Թուրքիայի քաղաքացիների համար էր նախատեսված, մեր ՀԿ-ի կողմից դրա այդ բրոշուրները արգրավելա, հետագայում ծանոթ թուրքերին բաժանելու նպատակով, կիսակատակ եմ ասում, եւ ուղարկվելա համապատասխան կառույց ԱԱՑ։ Առ այսօր լուրջ ունենք, ով էր ֆինանսավորը, ինչ է կատարվում մեր երկրում։ Ընդհանրապես, երբ որ ծիծեռնակաբերդում թուրքը ավիրում է մեր նահատակվածների զոհերի հիշատակը եւ ասում է, որ ծիծեռնակաբերդը դա ցիրկ է հայերի համար, եւ դրա առումով ես հետաքրքրվեցի, արդյոք քրեական վարույթն ակնձեռնվել է, հետագայում ինքս հաղորդում տվեցի, նաեւ մի հատ նմանակ անձ եմ բռնե, որին տարել են բաժին, պարզվեց Պարսկաստանից էր, թուրքեր էլի, բայց շատ նման էր այդ տղային, որը գորշ գայլերից էր, հետագայում քրեական ոստիկանությունը եւ քնչականը կարճեց այդ բանը եւ ասում է, նորմալ է, ինչ ա եղել, որ մեր 1.5 միլիոն զոհերի հիշատակի կենտրոնում վիրավորելը եւ ցիրկ անվանելը դա քրեորեն պատժելի չի։ Այնինչ եթե հին Հռոմում կամ այլ երկրում նահատակվածների կամ պատմական մշակույթ ներկայացնող ինչ որ օջախում այդ պիսի արտահայտություն լներ, ես գիտեմ, որ տվյալ երկրում քրեական վարույթ կնախաձեռնվեր։ Այսքանը ես կուզենայի նաև լսեի ձեր հարցերը, նաև ուզում եմ մեր, որպիսի հետևական լինեն մեր հանդիսատեսը, ովքեր մասնակցել են քաղցարարության մրցույթներին եւ ունեն իրենց ուրույն ինչ որ դեպքերի մանրամասնել, Facebook-յան մեր էջին միանան, հանրային ազդարար ՀԿ, որտեղ նաև պարբերաբար մեր խմբի կողմից մենք հերարցակումները տեղադրում ենք հանրային ազդարար խմբի մեջ, եւ ով որ քննության ալնում, դա դառնում է մեզ համար իրեղեն ապացույց, եթե խախտումներ ալնում, նաև իրեղեն ապացույցով նաև ներկայացնում ենք քնչական
մարմիններ, դատախազություն եւ այլն։ Իսկ տուժածները մեր քաղաքացիների մեջ բազմիցս են, ասեմ որ 5000 հոգի, տեսեք ինչ թիվ եմ ասում, առ այսօր թե 4000 կամ 3000 հոգի անցել են քաղ ծառայության 21 թվականից հետո համակարգչային մրցույթների արդյունքում եւ մոտավորապես ամբողջ, եթե տարի սկզբում, 21 թվականի տարի սկզբում մասնակիցների թիվը յուրաքանչյուր մրցույթի ժամանակ 10-20 հոգի էր, հետագայում այսօր մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր մրցույթում 1-2 հոգի է մասնակցում, ինչը նշանակում է, որ մարդիկ հասկացել են, որ դա ֆիկցիա է մրցույթները, եւ այսօր կառավարությունը անցկացնելով տենց քաղաքականություն գլխատում է մեր կառավարման համակարգը, չի օգտագործվում մեր ռեսուրսը, որ մենք ասում ենք մեր 5 ազգ ենք, մենք խելացի ենք, այո, խելացի ենք, բայց մեր խելացիները տաքսի են քշում կամ մանիկյուրշիցա, պեդիկյուրշիցա են աշխատում, դա է ցավը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։